Սահմանադրական դատարանը մերժեց քաղաքական 4 ուժերի ներկայացրած դիմումները։ Սահմանադրական դատարանն այսօր հուլիսի 17-ին հրապարակեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերտ ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին, թիվ 184 գիծ Ա որոշման հետ կապված վեճի վերաբերյալ գործով որոշումը։ Սահմանադրական դատարանը որոշեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերտ խորհրդարանական ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին, թիվ 184 գիծ Ա որոշումը թողնել ուժի մեջ։ Սահմանադրական դատարանը մերժեց 4 ուժերի դիմումները, ընտրությունների արդյունքները մնում են անփոփոխ։ Նիկոլ Փաշինյանը առանց ազգային ժողովի քվեարկության կնշանակվի վարչապետ որպես խորհրդարանական մեծամասնության թեկնածու։ Հիշեցնենք, քաղաքական 4 ուժեր դիմել են Սահմանադրական դատարան վիճարկելու կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած ընտրությունների վերաբերյալ վերջնական արդյունքները։ Սահմանադրական դատարանում դատավարությունը մեկնարկվել էր հուլիսի 9-ին, Սահմանադրական դատարանը որոշումը պետք է հրապարակի մինչև այսօրվա ավարտը։ Հիշեցնենք, որ ընտրությունների արդյունքները վիճարկում էին Հայաստան, պատիվ ունեմ, Զարթոնք և Հայոց հայրենիք կուսակցությունները, նրանց դիմումները քննարկում էին մեկ միավորված գործի շրջանակներում, գործող զեկուցող էր նշանակվել Սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանը, պատասխանող կողմը հանդես էր գալիս Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որպես ընտրությունների արդյունքներն արձանագրող մարմին, հարակից պատասխանողներ էին Հայաստանի Հանրապետության դատախազությունը, ոստիկանությունը և հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը։ Սիսիանի համայնքապետ Արթուր Սարգսյանը կալանավորվեց, հայտնի է թե որքան ժամանակով։ Սիսիան համայնքի ղեկավարը Արթուր Սարգսյանը կալանավորվեց, Երևանի ընդհանուր իրավասության դատարանը քիչ առաջ հրապարակեց նրա խափանման միջոցի հարցով որոշումը և բավարարեց ներկայացված միջնորդությունը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովի միջնորդություններ ներկայացրել Սիսիանի համայնքապետին Արթուր Սարգսյանին անձեռնմխելիությունից զրկելու համար։ Սիսիանի համայնքապետ Արթուր Սարգսյանը կալանավորվեց, հայտնի է թե որքան ժամանակով։ Հուլիսի 15-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարարել էր միջնորդությունն ու Սիսիանի համայնքապետ Արթուր Սարգսյանը ձերբակալվել էր։ Արթուր Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով, պաշտոնյական լիազորությունները չարաշահելը ու 314-րդ հոդվածի առաջին մասով, պաշտոնական կեղծիքը։ Նախորդ տարվա իրադարձությունները տարածաշրջանում ստեղծել են նոր իրականություն։ Հարկ է նշել, որ ուժի կիրառումը և զանգվածային ոտրագործությունները չեն կարող լուծել Ղարաբաղյան հակամարտությունը, որի կարգավորումը հնարավոր է միայն բանակցությունների միջոցով, միջազգային մանդատ ունեցող միակ ձևաչափի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Այս համատեքստում կարևոր եմ համարում հիշատակել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ապրիլի 13-ի հայտարարությունը, որով նրանք կոչ են անում կողմերին լավ հայտնի սկզբունքների հիման վրա Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական համապարփակ և կայուն կարգավորման ձեռքբերման նպատակով առաջին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ես արդեն մի քանի անգամ հրապարակայնորեն ողջունել եմ խաղաղ բանակցություններ սկսելու այս հայտարարությունը, ընդգծելով, որ Հայաստանը պատրաստ է բանակցությունների վերսկսմանը, սակայն Ադրբեջանը որևէ արձագանք չի տվել և ոչ պաշտոնական աղբյուրներից ստացած տեղեկությունների համաձայն, Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում և հայ-ադրբեջանական սահմանին, ինչի արտահայտությունը մենք այսօր տեսնում ենք հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանի հատվածում։ Ադրբեջանի հրահրած միջադեպերը թույլ չեն տալիս նաև սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիային և դեմարկացիային ուղղված աշխատանքները, որոնց նույնպես ես մի քանի անգամ հրապարակային արդարացել եմ, այդ թվում նախընտրական քարոզարշավի ընթացքում։ Նախագահ Միշելի հետ մեր բանակցություններում որպես առաջնահերթ գերակայություն կարևորվել է Ադրբեջանում պահվող ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց առանց նախապայմանների և անհապաղ վերադարձը
համաձայն միջազգային մարդասիրական իրավունքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության։ Ուզում եմ ընդգծել, որ ռազմագերիների, պատանդների եւ այլ պահովող անձանց չվերադարձնելու Ադրբեջանի գործելակերպը նրա կողմից նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտման միակ դեպքը չէ։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված է տարածաշրջանի բոլոր տրանսպորտային եւ տնտեսական ենթակառուցվածքների ապահովում։ Ադրբեջանը այս գործընթացին խոչընդոտում է ոչ միայն Հայաստանի սուվերեն տարածքը օկուպացնելու ակնհայտ սպառնալիքներով, այլև ի հեճուկս իր պարտավորությունների հրաժարվում է Հայաստանին միջանցք տրամադրել Հայաստան-Վրաստան-Ադրբեջան-Ռուսաստան երկաթուղու գործարկման համար։ Մենք, ինչպես ասել, այնպես էլ ասում ենք, որ Հայաստանը հետևողական և կառուցողական աշխատանք է տանելու տարածաշրջանային կոմունիկացիաների ապահով ճապակման, նախկինում գոյություն ունեցած կոմունիկացիոն ուղիների վերականգնման և նոր ճանապարհների, մասնավորապես հյուսիս-հարավ-մայրուղու կառուցման համար, և այստեղ չափազանց կարևոր է Եվրամիության աջակցությունը։ Այս համատեքստում ցանկանում եմ մեր երախտագիտությունը հայտնել ԵՄ կողմից արևելյան գործընկերության շրջանակներում Հայաստանում իրականացվելիք ծրագրերի համար շուրջ 2.6 միլիարդ եվրո տրամադրելու մտադրության մասին։ Ինչպես արդեն հայտնի է, այդ միջոցներով իրականացվելու են 7 ուղենշային ծրագրեր, որոնք, իդեպ, իսկզբանե այդ ուղենշային ծրագրերը 5 էին, բայց հետագայում նաև ֆինանսական աջակցության ծավալի մեծացման ուղղընթաց այդ ծրագրերի թիվը ավելացավ, և այդ ծրագրերի թվում են նաև հյուսիս հարավի կառուցումը, Հայաստանի հարավային շրջանների դիմակայունության ամրապնդումը, փոքր և միջին բիզնեսի զարգացումը, կանանց տնտեսական գործունեության և քաղաքական առաջնորդության քաջալերումը, տնտեսական առաջնորդության նաև, բնապահպանական խնդիրների լուծումը ու կանաչ օրակարգի խթանումը, նորարարության, գիտության և տեխնոլոգիաների զարգացումը, ջրային և կրթական ենթակառուցվածքների ձևավորումը։ Այդ ծրագրերի իրականացումը հիրավի հիմնարար նշանակություն կարող է ունենալ մեր երկրի ենթակառուցվածքների զարգացման ու տնտեսական աճի ու զարգացման համար։ Հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, չնայած պատերազմին, տարածաշրջանային մարտահրավերներին, մեր երկիրը շարունակում է ժողովրդավարական բարեփոխումների անդառնալի ուղին։ Կցանկանայի շեշտել, որ բարեփոխումների այս հավակնոտ օրակարգի կյանքի կոչման հարցում Եվրոպական Միությունը Հայաստանի կարևորագույն գործընկերներից է։ Հայաստանը պատրաստական է շարունակելու ակտիվ համագործակցությունը Եվրամիության և Եվրամիության անդամ երկրների հետ, կիզակետում ունենալով մեր երկրում ինստիտուցիոնալ բարեփոխումների իրականացումը, օրենքի գերակայության հաստատումն ու ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդումը։ Այս համատեքստում հարկ է հիշատակել համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կարևորությունը։